Վայրի սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV-ի եթերում, բարձր տրամադրությամբ ողջունում ենք ձեզ և առաջարկում միանաք մեզ, որպեսզի առավոտը սկսենք միասին։ Բարի լիս։ Բարի առավոտ, սիրելիս։ Բարի առավոտ նաև մեր թանկագին հեռուստադիտողին։ Իսկապես միացեք մեզ այսօր եւս փորձենք երկու ժամ դրական էներգիաներով փոխարինվել, թե մենք, թե դուք այսպես փոխանցենք իրար ժպիտներ եւ ուրախ տրամադրություն։ Մնացեք մեզ հետ, եթերում առաջին ծրագիրն է։ Այսօր եւս ես եւ Ադրինեն ենք լինելու եթերում, միասին ապահովելու ենք ձեզ համար հագեցած ու հետաքրքիր եթեր, ողջունում ենք մեր բոլոր գործընկերներին, որոնք վստահ եմ հիմա հետևում են մեզ, եւ իհարկե հետագա հաղորդումների ընթացքում կրկին տղաները կմիանան անպայման։ Բայց այսօրվա համար կլինենք երկուսով, դա չի խանգարում, որպեսզի լայն ժպտանք եւ գեղեցիկ ժպիտի համար իհարկե Քեշիշյան ստոմատոլոգիական կլինիկային կարող եք դիմել, որը հագեցած է ստոմատոլոգիական ժամանակակից բժշկության համար նախատեսված բոլոր սարքավորումներով եւ նյութերով։ Դրանք բոլորը ստերիլ են, մասնագետները պրոֆեսիոնալներ են։ Կլինիկան գտնվում է քաղաքի սրտում, Աբովյան 2 կոտորակ 5 հասցեում, երկրորդ հարկում։ Կարող եք գնալ եւ ունենալ լայն գեղեցիկ ժպիտ։ Համաձայն եմ քեզ հետ, ամենակարևոր բանն է լայն գեղեցիկ ժպիտը, ճերմակատամները։ Ես վստահ եմ, ով այցելի այնտեղ կգտնի իրեն հուզող հարցերի պատասխանը, եւ ընդհանրապես ինչը վերաբերում է ատամների առողջությանը, շատ կարևոր է։ Ես կարծում եմ բոլորս պետք է շատ ուրախալի լինենք այս հարցի նկատմամբ։ Այո, ատամի ցավը ամենասարսափելի ցավերից մեկն է, պետք չէ ամեն ինչ հասցնել այդ վիճակին, պետք է ժամանակին դիմել բժիշկներին եւ իհարկե պրոֆեսիոնալ բժիշկներին։ Ցավոք սրտի մենք մի փոքր հասցնում ենք դանակը ոսկորին, մեր հայ ազգի սովորությունն է, եւ հատկապես ատամի հետ կապված իմիջալոց ես նկատել եմ, մեր բնակչությունը շատ խնդիրներ ունի ատամնաշարի հետ կապված, ընդհանրապես ես շատ ակնհայտ խնդիր է սա, դրա համար պետք է պարզապես հետևողական լինել, հասկանալի ինչ-ինչ պատճառներով երբեմն մարդիկ խուսափում ոմեն չեն այցելում բժշկին, բայց դա հետագայում ավելի բարթանում եւ ավելի ծախսատար է դառնում, քան կարելի է ժամանակին կանխել։ Այո, եւ ժպիտը ապահովում է իհարկե լավ եղանակը, եւ արդեն ամառը լավ եղանակը կարծես թե մշտապես մեզ հետ է, բայց ամեն դեպքում միշտ էլ հետաքրքիր է թվերով ծանոթանալ եղանակի տեսությանը։ Հենց հիմա ծանոթանանք միասին։ Ահա, ծանոթացանք եղանակի տեսությանը եւ վերադարձանք, քանի որ տղաները այսօր չկան, ես կարող եմ ասել շատ հարմար տեղավորվել այս մեծ ու հարմարավետ բազմոցին, որը իհարկե Ashley Homestore-ն է մեզ տրամադրում, այստեղ կարող եք գտնել որակ, ճաշակ, հարմարավետություն, այս ամենը մեկ տեղում, որտեղ բացի կահույքից, որակյալ կահույքից կարող եք գտնել նաեւ հետաքրքիր եւ յուրօրինակ աքսեսուարներ, ինչպես նաեւ ինտերիեր դիզայների անվճար խորհրդատվություն, նա կօգնի որպեսզի ճիշտ կողմնորոշ շվեք եւ ձեր տան համար հենց ճիշտ հարմարավետ կահույք ընտրեք, այնպես որ այցելեք, որովհետեւ Ashley Homestore տուն է։ Շատ ճիշտ ես ասում, ես գիտես իմ բնավորության գծերից մեկը որն է, որ ընդհանրապես տան պարագաներ գնել շատ եմ սիրում, դա իմ այդքան հագուստ չեմ սիրում գնել, որքան սիրում եմ տան պարագաներ գնել, դա կլինի մանրուկ, կլինի մի մոմակալ, կլինի, չգիտեմ, մի բաժակ, կլինի կահույք, էլ չասեմ, ես յուրլինելով ես կարող եմ փաստել, դա նույնիսկ այսպես սեզոններով ունես ամեն ինչ, հա, այսպես աքսեսուարները կա ամառվա համար, կա գարնան համար, ձմեռվա համար, այսպես եղանակներով Ադրինեն փոխում է։ Շատ ճիշտ ես ասում, եւ այս հարցում
մարդկանց կարող է շատ օգնել Ashley Holmes Tour Armenia-ն, կահույքի սրահը, որտեղ կա բացի կահույքը, կան այնտեղ հրաշալի գորգեր, կա ընտիր գործվածքով կահույք եւ կան մանր-մունր թիթիզ դետալներ, որոնք կարող են ձեր տան անկյունները զարդարել։ Ես վստահեցնում եմ, նույնիսկ եթե չգնեք, գնացեք եւ նայեք, տեսեք, թե որքան սիրուն բաներ կան այնտեղ։ Այո, եւ յուրօրինակ սպասում ունեն, որը իսկապես ասած միայն այնտեղ կարելի է հանդիպել։ Իսկ թե ինչպես գնալ, իհարկե մեր մյուս գործընկերը Կանաչ ճանապարհ, Cool Way, սա մի ամբողջ Facebook-յան ընտանիք է 13,000-ից ավելի հետևորդ ունի արդեն, հայտնի անհայտ մարդիկ բոլորը միացել են, բայց խումբը շատ ապահով է, անվտանգ է, որովհետև ադմինները շատ լավ են աշխատում եւ շատ այսպես հսկում են ամեն բան։ Կարող եք հենց հիմա մոտեցնել QR կոդը հավաքել ձեր հեռախոսով կամ Cool Way հավաքել Facebook-ում, միանալ այս խմբին եւ անվճար, անվտանգ ու ապահով երթևեկել թե մայրաքաղաքում, թե մայրաքաղաքից դուրս։ Այս ամենը շատ կարևոր է հատկապես այս օրերին։ Ես չգիտեմ, ինչով է պայմանավորված տաքսուգների բարձրացումը, տարիֆները բավականին բարձր են, անհասկանալի է, ոչ անձրև է, ոչ տոնական օրեր են, բայց ամեն դեպքում սարսափելի գներ են հիմա տաքսիների մոտ գործում, այնպես որ կարող եք անվճար առանց նյարդերը քայքայելու եւ այսպիսով նույնիսկ կթեթեվացնեն քաղաքի երթևեկությունը, որպես շնորհակալություն վարորդներին կարող եք փոքրիկ շոկոլադ նվիրել կամ պարզապես դառնալ լավ զրուցակից, նրանք դա շատ կգնահատեն։ Այո, ընդդիր նախաձեռնություն, կարծում եմ բոլորին էլ հաճելի կլինի թե ուղևորներին եւ թե վարորդներին բարի գործ կատարելը։ Այո, այսօր եւս մեր հաղորդումը շատ հագեցած է լինելու, ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր եւ ունենալու ենք շատ հետաքրքիր խոհանոց, որովհետեւ Ադրին են այստեղը, իսկ դա նշանակում է, որ ես այսօր Արաբոտյան եւ ոչ միայն ես, այլև մեր ամբողջ սթաֆը նախաճաշելու ենք շատ համեղ։ Ինչ ենք նախաճաշել։ Այսօր եւս կփորձեմ մի լավ աղցանի տարբերակ առաջարկել մեր հերոստատիտողին։ Ես հուսով եմ գրի կառնեք եւ եթե գրի չառնեք, գոնե այս ընթացքը կմնաք մեզ հետ, որպիսի հերթականությունը տեսնեք, թե ինչպես է պատրաստվելու այդ աղցանը եւ ինչ բաղադրիչներ են պետք այդ աղցանի համար։ Հետաքրքիր է լինելու շատ էլի ամառային հասանելի մթերքներից փարքասու, արդեն առատ է շուկան, մի փոքր արդեն մատչելի է, ինչի մասին կարելի է խոսել, արդեն լավ է։ Այնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի տեսնեք եւ իմանաք օրվա բաղադրատոմսը։ Փակագծերը չբացեց Ադրին, իմ հետաքրքրությունն էլ շարժվեց, անկեղծ ասած ես էլ չգիտեմ, բայց քանի որ նշեցիր ամառային է լինելու նախաճաշը, մի քիչ ավելի ուզում եմ այս պահին խոսենք ամառային նախաճաշերի տարբերակներից, որովհետև դրանք երևի պետք է ավելի թեթև տարբերակներ ընտրել։ Այո, համաձայն եմ քեզ հետ, ամառը պետք է բավականին այսպես թեթև սնվել, սակայն քանի որ օրեր առաջ մի բժշկի հետ խորհրդակցեցի եւ նա շեշտեց, որ հավքիթի առկայությունը այնուամենայնիվ մեր սննդակարգում պետք է պարտադիր տեղ գրավի, գոնե շաբաթական 2-3 անգամ մենք պետք է ուտենք հավքիթ, որպեսզի սպիտակուցի պաշարը մեր օրգանիզմը հենց հավքիթի միջոցով ստանա։ Ուրեմն սա չեմ կարող բացառել որպես ամառային նախաճաշ, ասես ամառը մի փոքր հավքիթը տեղին չէ, բայց ամառ ձմեռ դա նշանակություն չունի, սիրելիներս, անպայման հավքիթ կերեք։ Նույնը խորհուրդ եմ տալիս կարաքին վերաբերվող, կարաքը մեղրով, հաց ու պանիր ընկույզը անպայման, դա շատ օգտակար է եւ առողջարար օրգանիզմի համար։ Շարքը շատ մեծ է, միայն այստեղ նախաճաշի ուրեմն առավելությունը կարող եմ հավելել հատապտուկները, կարելի է կատնաշորային համեղ բարսակի փաթիլներով նախաճաշ պատրաստել հատապտուկների հատիկներով եւ բայելել։ Այս այլ շատ կարծում եմ կարևոր է, ամռանը շատ համահունչ, կարծում եմ շատ այս խորհրդների շարքը իհարկե կշարունակենք խոհանոցից ավելի ուշ, բայց հիմա լուրերի ժամն է, կտեղափոխվենք այսօր լրատվական, կծանոթանանք լրահոսին, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի լույսերս, մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք առաջին ծրագիրը խոհանոցից։ Այսօր առաջին անգամ եկել ենք, որպեսզի ծանոթանանք օրվա բաղադրատոմսին, որովհետև Ադրին են առավոտյան նստած, բոլորիս հետաքրքրությունը շարժած ու չասած, թե ինչ աղցան է լինելու։ Ես էլ եմ ողջունում մեր հեռուստադիտողին, բարի օր եւ բարի արև եմ մաղթում, հուսով եմ մեզ հետ եք եւ այս պահից սկսած պետք է անցնենք օրվա բաղադրատոմսին։ Սիրելիներս,
Ես ասացի, այնպիսի երևի ձևով ասացի, շատերին թվաց էս յուրահատուկ բան է Ադրինեն առաջարկելու, բայց ոչ սիրելիներ, շատ պարզ մթերքներից, պարզ աղցան եմ առաջարկելու, սակայն իմ մոտեցումով խորհուրդ կտամ, հետևեք եւ պատրաստեք, իսկապես պատրաստեք եւ արձագանքեք արդյոք այդ տարբերակը ձեզ դուր եկավ թե ոչ։ Գիտեք, հիմա արդեն այս թարմ մթերքների շրջանն է սկսել, առատ շուկա ունենք։ Արդեն կարող եմ համարձակ ասել, որ բավականին մաչելի են դարձել։ Ճիշտ է, ոչ բոլոր մթերքները, բայց օրինակ կոնկրետ հենց դդմիկը բավականին արդեն մաչելի է։ Կարելի է շաբաթական գոնե 2-3 անգամ հետաքրքիր ուտեստներ պատրաստել դդմիկով եւ իհարկե գոհացնել ընտանիքի անդամներին։ Այսօր աղցան եմ առաջարկում, դդմիկ ունենք այստեղ, սիրելիներս, իհարկե դդմիկը մի փոքր պետք է մշակման ենթարկվի, այսինքն պետք է համեղ համեմունքներով համեմենք եւ տապակենք այն, այ տապակելուց հետո նոր կվերածվի այս ամբողջը աղցանի, եւ իհարկե այստեղ օգտագործելու ենք, տեսնում եք, լոլիկ, սամիտ, կանաչ սող, այստեղ ունեմ պաքսիմատ։ Պաքսիմատը ինչի համար է, պաքսիմատը ուրեմն դդմիկը համեմելու համար է, եւ ես արդեն սկսում եմ կտրատման պահը, որ շարունակությունը գոնե ներկայացնեմ մեր հեռուստադիտողին։ Սիրելիներս, դդմիկը շատ լավ լվացված վիճակում է, ես չեմ կեղևազրկելու, որովհետև չեմ կարծում դրա անհրաժեշտությունը կա, իր կեղևը շատ նուրբ է, կարելի է նաև կեղևով օգտագործել, եւ կեղևով օգտագործելու պարագայում դդմիկը ավելի խրթխրթան է մնում, չի այսպես հալչում, չի տրորվում, ավելի այսպես տեսքը լավ է պահպանվում, դրա համար զերծ կմնամ կեղևը մաքրելուց։ Հիմա այսպիսի շերտեր եմ կտրելու, այսպիսի շերտեր, այնուհետև բարակ երկար ձողերով կտրատելու եմ։ Շատ էլի թեթև, հեշտ պատրաստող, արագ պատրաստող տարբերակ, ես նայելով այս բաղադրիչներին ուզում եմ հարցնել, որքան է արժեցել այս աղցանը մեզ համար։ Դե պատկերացրու, եթե 3 դդմիկը արժեցել է մոտավորապես 230 դրամ, ահա, պատկերացնում ես, 3-ը միասին, այո, 3-ը միասին, կանաչին անկեղծ ասած տանը ունեինք, դե եթե չունենանք էլ մի 200 դրամով էլ կարող ենք եւ կանաչ սուխ ձեռք բերել եւ սամիտ, կամ կարող է մի փոքր ավելի շատ, նայած որ թաղամասում, որ խանութներում ինչպես է վաճառվում։ Իմիջիալոց ասեմ, այս տարի ես այս մասին էլի ասել եմ եւ հիմա էլ չեմ, այսպես չեմ ամաչիկ ասեմ, այս տարի կանաչին ինձ համար մի տեսակ անհասկանալի թանկ արժեր, ամբողջ ձմեռվա ընթացքում էլ չասեմ, եւ ոչ միայն ձմեռվա, այնուհետեւ գարնան շրջանում մի տեսակ աչքիս չժանացավ, չգիտեմ ինչի հետ էր դա կապված, միգուցե ես չեմ հանդիպել մաչելի կանաչիների, սովորաբար մեզ մոտ կանաչին շատ շատ մաչելի է, ու այս տարի մի տեսակ ինձ համար անակնկալ էր, սակայն արդեն ամառը է, հուսանք որ ավելի մաչելի է դառնալու, այո, բոլորին, բոլորի համար ավելի հասանելի։ Մի խոսքով, այսպես շատ չբողոքեմ այդ հարցով ու շարունակեմ գործս, բայց ինչի մասին ենք խոսում, արժեքի մասին։ Արժեքի մասին ենք։ Այո, լոլիկը եւս շատ չի արժեցել, մի խոսքով մի 600-680 դրամի պատմություն է սա այս չափաբաժինը։ Իսկ եթե ավելի շատ ուզենանք, պատկերացրու 1000 դրամով դու կարող ես շատ առատ այսպես, այո, ոչ միասին 680 ծավալով մեծ այսպես ամանով դու կարող ես համեղ աղցան ստանալ, այնպես որ այ դրա համար էլ ամառը սիրում է ամեն բան, հասանելի ամեն բան, մաչելի, ամառը սիրելու համար շատ պատճառներ կան, իսկապես, իսկապես կյանքը շատ ավելի հասանելի է ամռանը, քան թե ձմռանը, դե մեր երկրի պայմաններից ելնելով, դե այսպես է հիմա, ահա, շարունակում եմ իմ գործը, այսինքն բարակ շերտերի ենք վերածում ու այսպես կտրատում, մեզ այսպիսի ձողիկներ են պետք։ Իսկ ես ինչով կարող եմ քեզ օգնել։ Դու կարող ես շարունակել, ես այս ընթացքում կարող եմ թավան շատ եմ դնել գազօջախին, յուղը լցնենք մեջը եւ տաքացնենք։
Ադրինե, իսկ ամռան ընթացքում քո ամենասիրելի միրգը, հատապտուղը, բանջարեղենը որոնք են? Տես, ես ընդհանրապես հատապտուղները իմ առաջնակարգ սիրելի հատիկեղենից են, հատապտուղներից են, շատ-շատ եմ սիրում, հատկապես ելակ, շատ եմ սիրում։ Ես էլ։ Խելագարվում եմ այսպես ասած ելակ, իմիջիալուց մի բան նշեմ, ելակը շատ-շատ օգտակար է դիաբետով տարապող մարդկանց համար։ Այն մարդիկ, ովքեր շաքարով են տարապում, այսինքն ունեն այդպիսի խնդ, չնայած շաքարը ապրելակերպ է, այլևս տարապանք չենք համարում այն, բժիշկների հսկողության տակ, դեղորայքի հսկողությունով դու ապրում ես այդ խնդրի հետ, այսպես ասած խնդրի հետ, եւ խորհուրդ եմ տալիս անպայման ելակ շատ ուտեն այդ մարդիկ, որովհետեւ ասես բալանսավորում է այդ ինսուլինի պակասը, ավել ցուկը, այնպես որ շատ կարող եք ճաշակել, շատ հանգիստ խղճով կարող եք ելակ ուտել։ Եվ մի խորհուրդ էլ, չգիտեմ ինչի շաքարով խնդիր ունեցող մարդկանց մասին հիշեցի, դե ելակից խոսեցինք, եւ կարող եք նաեւ դափնու տերև թրմել 10 հատիկ դափնու տերև թրմեք սովորական ջրի մեջ, թողեք երկար ժամանակ մնա, այնուհետև առավոտյան մի փոքրիկ սուրճի գավաթով ըմպեք այդ, շատ լավ, սրանք փորձված միջոցներ են, շատ լավ միջոցներ են, կարող եք փորձել եւ կտեսնեք արդյունքը որքան դրական եւ լավ է։ Ուստի օգտատար կեն շարքը այստեղ շարունակեց։ Իհարկե, ես չեմ համարցակում սա ասել, որ այդպես ընդունեք եւ այլն, բժշկի խորհրդակցությունը պարտադիր է, բժշկի ուրեմն համաձայնությունը պարտադիր է, բայց սրանք մի տեսակ տնական, այսպես ասած, անվնաս ուրեմն տարբերակներ են, որոնք կարելի է օգտագործել, կիրառել, այո։ Եվ այսպես, փաստորեն մենք այստեղ ունենք բավականին շատ կտրատված դդմիկ, մենք կլցնենք այս ամանի մեջ եւ կանցնենք համեմման պրոցեսին։ Սա մեկ կեսելան է, թե ոչ։ Ոչ, չխնդիր, չի, որևից հարց չկա։ Կարելի է մի քանիսը լինեն փոքրիկ, մի քանիսը մեծ։ Այսպես կլցնենք ամանի մեջ եւ կսկսենք համեմել։ Մեզ պետք է լինելու սև պղպեղ, պետք է լինելու կարմիր պղպեղ, ես հիմա կմոտեցնեմ, էլ աղ եւ պաքսիմատ։ Աղը այնտեղ է, պաքսիմատը այդտեղ է։ Ես մոտեցնում եմ կարմիր պղպեղը միայն։ Ես վերցնեմ գդալ։ Այսպես, սև պղպեղ սիրելիներս։ Կարմիր պղպեղ, ցանկության դեպքում կարող եք կծու կարմիր պղպեղ օգտագործել։ Իսկ եթե պապրիկա եք օգտագործելու, քաղցր կարմիր պղպեղը առատորեն կարող եք հանգիստ օգտագործել, որովհետև գույն կտա, շատ գեղեցիկ կլինի եւ բնականաբար հաճելի համ։ Աղ անպայման, այո։ Իսկ պաքսիմատը մեզ մոտ։ Պաքսիմատը սեղանին է արդեն։ Ահա, եւ պաքսիմատ ենք ավելացնում։ Հիմա փորձենք երկու գթալով խառնենք։ Այո։ Շնորհակալություն։ Այնքան շաղախեք սիրելիներս, մինչ բոլոր դդմիկները այսպես վերցնեն պաքսիմատը իրենց վրա, շաղախվեն ամբողջությամբ, այնուհետև պետք է սկսենք արդեն տապակել։ Ահա։ Շատ հեշտ տարբերակ է, իսկապես ես ըստ համ վերջում նաև շատ համեղ է լինելու։ Նաև օգտակար, այնպես որ ձերքի հետ արագ մեզ հետ պատրաստեք եւ թող տանը լինի։ Իսկապես սա աղցան է, որ կարելի է ամեն պահի գնալ գալ, այսպես մի փոքր լցնել ափսեի մեջ եւ այլն։ Այո, մի փոքր շատ անես, թողնես սառնարան։ Շատ ճիշտ է։ Թողնես սառնարան եւ որվա ընթացքում վայելես, կողքին կարող ես մի փոքր էլի կամած մածուն ուրեմն լցնել եւ կամած մածնով ճաշակել այս, որովհետև շատ-շատ համեղ է եւ ընդհանրապես կատնամթերքն էլ պարտադիր է մեր սննդակարգում։ Որոնք այսպես կպած են իրար, մենք կանջատենք, այո, կառանձնացնենք, որպեսզի ամբողջությամբ շաղախվեն համեմունքներով եւ լավ տապակվեն։ Այսպեսի հեշտ բաներ, դու այս ընթացքում կարող ես խառնել, ես միացնեմ գազօջախը։ Մի փոքր պետք է սպասենք սիրելիներս,
յուղը տաք անա, որովհետև պետք է անմիջապես լցնել յուղի մեջ եւ այն սկսի թշթշալ տապակվել։ Մենք էլ այս ընթացքում կանաչիները կմանրացնենք եւ իհարկե լոլիկը։ Այո, սա կարծում եմ լավ է, որը կարծում եմ լավ է, այո, շնորհակալ եմ քեզ։ Արդեն։ Սրանք առայժմ մեզ պետք չեն։ Դու ինձ կտաս փոքր։ Այո, իհարկե։ Թողնեմ քեզ։ Իհարկե։ Կարող եմ նույնիսկ մեծն էլ տալ։ Լավ։ Մենք փայտի խնդիր չունենք, լիքը տեսական է, մենք փայտի այնպես որ։ Ինչ ինչ ցանկանաս, որը ցանկանաս։ Լոլիկ։ Լոլիկը կտրատելու ենք փոքրիկ քարակուսիներով։ Ահա։ Ես էլ կանաչին կկտրատեմ։ Հեշտ եւ արագ է։ Այսպես։ Եվ որքան պարզ բաղադրիչներ են, որքան իսկապես երևի թե շատ եմ կրկնվում, բայց պետք է ասեմ, որքան հասանելի սրանք մթերքներ են, այսինքն մեր ամբողջ օրվա ընթացքում մենք այս մթերքներից օգտվում ենք, սառնարանում վստահաբար մի փոքր ամեն ինչից կա, իսկ եթե չլինի էլ նույնիսկ շատ արագ 680 դրամ։ Այո, կարելի է վազել խանութ գնել այս բոլորը եւ վերել ձեռք բերել այս ամենը։ Ադրիան, նախորդին մենք պատրաստեցինք ջեռոցում կարտոֆիլ շատ հետաքրքիր եւ համեղ սոուսով։ Շատ։ Ինձ մոտ միտք առաջացավ, որ կարող ենք մի օր մոտակա մեր եթերների ընթացքում, եթե դու դեմ ես, լցոնենք կարտոֆիլ։ Այո, լցոնենք։ Մեծ սիրով լցոնենք ինչ միջուկով։ Իչ հենց տես կարող ենք լցոնել բազմաթիվ միջուկներով, դրանք տեսականին էլի այդ սոուսի նման, ոնց նշեցի, որ սոուսը տարբերակներ շատ են, կարտոֆիլ լցոնելն էլ շատ այսպես տարբերակներ ունի, կարող ենք հենց իջ միջուկով, այսինքն կարտոֆիլի միջուկը պյուրեի վերածել սամիթով եւ այլն խառնել, տեղադրել էլի կարտոֆիլի մեջ, վրան պանիր լցնել, տեղափոխել ջեռոց, կարող ենք աղացած մսով սնկով տարբերակ անել, էլի լցնենք վրան պանիր, տեղափոխենք ջեռոց, կարող ենք բանջարեղեններ օգտագործել, մի փոքր սմբուկ, մի փոքր գազար, մի փոքր պղպեղ, էլի լցոնենք կարտոֆիլը վրան պանրով, տեղափոխենք ջեռոց, հետո ինչ ասեմ, կատնաշորային տարբերակ նաև կարելի է օգտագործել, ընկույզով, կատնաշորով, շատ համեղ սամիթով եւ իհարկե թթվասերով, շատ համեղ է։ Ես այդքանը մոռացա նույնիսկ իմանա։ Արագ արագ։ Մի խոսքով տարբերակ։ Ինչ չեմ ասում։ Ասում եմ, ես էլ եմ զարմանում, այսքան բամոց եմ հիշում, բայց հասնում եք այդ։ Առաջերկամ յուրաքանչյուր եթերին լցանենք։ Կարտոֆիլ։ Յուրաքանչյուր անգամ մի տարբերակ։ Ժողովուրդ արդեն 4 օրվա բաղադրատոմ ունենք, ամեն օր կարտոֆիլ։ Մտածելու բան չկա։ Իսկապես։ Ձեր գործն էլ հեշտացրեցինք, 4 օրվա միտք եմ տվել ձեզ, այնպես որ ամեն օր կարող եք տարբեր ձևով մատուցել այդ կարտոֆիլը։ Փառատոնային շաբաթ ենք հայտարարում։ Են հայտնի ֆիլմը Մհեր Մկրտչյանը, որ խաղում էր, ասում էր՝ «Ուտրամ ամլետ վեճերում»։ Հիմա մերն է ծվածեղի պատմությունը։ Այսպես գնացինք առաջ։ Ինչ ենք անում։ Ձերքի հետ նաև չմոռանանք մեր դդմիկի մասին ու սկսենք կամաց-կամաց տապակել։ Արդեն բուսայուղը տաքացել է, ճիշտ ժամանակն է այն սկսել տապակել։ Իհարկե փուլ առ փուլ կտապակեմ, սիրելիներս, ամբողջը միասին չտապակենք, որպեսզի այսպես շատ կպչուն չդառնա ու չտրորվի, այսպես ասած։ Այս շափաբաժինը տապակելուց հետո կշարունակենք մյուսը նաև։ Որպեսզի հատիկ-հատիկ մնա։ Կրակն էլ կարելի է բավականին բարձր անել, որպեսզի շատ արագ տապակվի այս ամենը։ Ահա։ Եվ դառնա խրթխրթան։ Էսպես։ Ու շարունակենք մեր այս ընթացքը։ Իհարկե ես մի աման բերեմ, որտեղ կլցնենք մեր կտրատված մթերքները։ Էսպես։ Սամիթը կտրատել ենք։ Սոխնել կկտրատեմ սիրելիներ, իմիջիալոս մի բան նշեմ։ Ահա։ Եթե ձերքի տակ չկա կանաչ սոխ, կարելի է սովորական սոխով սա պատրաստել, այնպես որ փոխարինել, այո։ Իսկ եթե հարց առաջանա, իսկ կլինի ընդհանրապես սոխ չօգտագործենք։ Այո, կլինի սոխ չօգտագործել, բայց մի տեսակ այդ համը չի ունենա ինչը, որ
ունի սոխի մի տեսակ կլինի, մի տեսակ կլինի, լրիվ համաձայն է, որովհետև չգիտեմ, բայց ամրանը կանաչ սոխն է, չէ՞, ավելի ակտուալ, ավելի, այո, հաճելի, ճիշտ է, ճիշտ է ասում, ամրանը մի գուցե մի տեսակ սոխի արկայությունը ուտելիքների մեջ, սոխի սխտորի արկայությունը մի տեսակ տհաճ է, հասկանալի պատճառներով, բայց ես անգամներ ասել եմ այս մասին, կարելի է շատ զգույշ լինել, կարելի է հետևել բոլոր կանոններին, եւ որևիցե խնդիր այդ պարագայում չի առաջանա, ես վստահ եմ։ Եվ Ադրինե, մի միտք էլ ունեմ, էլի, ես առաջարկում, քանի որ ամառը շոգ է, մեր եթերների ընթացքում հաճախակի պատրաստենք սառը լիմոնադներ, սառը ըմպելիքներ, նույնիսկ այլի ալկոհոլային թեթև ինչ-որ ըմպելիքներ։ Ես խոսք եմ տալիս, ինչպես նաև խոսք եմ տվել, որ պետք է պահպաղակել պատրաստենք անպայման։ Լիմոնադների հետ կողմնակից է, այո, շատ-շատ հաճելի ալկոհոլի, ինչու ոչ, կարելի է մի լավ առաջարկ անել, որպեսզի երեկոյան մարդիկ էլի եթե հավաքույթ կունենան, այդ ըմպելիքը պատրաստեն եւ վայելեն ընկերների, հարազատների հետ միասին։ Ոչ, ոչ մի բանի, ես ինչը հաճույք է պատճառում մարդուն, ինչը լավ է, ինչը գեղեցիկ է, ես այդ ամենին կողմնակից եմ։ Հրաշալի։ Ես, այո, պայմանավորվեցինք։ Շատ բարի, ես խոսք եմ տաս, բայ իհարկե, որովհետև դու այստեղ դաթար եղավ, ես արդեն մտածում եմ ինձ լիմոնադների շարք առաջարկեմ, արդեն մտքիս տա ես։ Կարող ենք առաջարկել, կարող ես հետո առաջարկել։ Դե կարող ենք, հիմա մտքիս գալիս է միայն հատապտուղներ, հիմա գլխիս մեջ պտտվում է, այո, ցիտրուս, ելակ, այսպես անանուխի տերևներ, գազավորված ըմպելիք, ինչը այդքան էլ չենք խրախուսում, բայց այդ ամենով ստանում ես հրաշալի ըմպելիք։ Ամենակարևորը սառը, շատ սառը եթե լինի, սառույցներ մեջը։ Այո։ Վերջացավ։ Այո, համամիտ։ Մի քանի հաղորդումների, այսպես փակագծեր արդեն բացեցինք եւ պատմեցինք, թե ինչեր ենք պատրաստվում այստեղ անել, այնպես որ երևի ձեր հետաքրքրությունն էլ շարժեց, որպեսզի այդ ամեն ինչին մասնակից լինեք։ Այո, հուսով եմ հեռուստադիտողը մշտապես մեզ հետ, այսինքն հուսով չեմ, դա հենց այդպես է, որովհետև նրանք գրում են մեզ, նրանք իրենց լավ խոսքերն ու դրական էներգիան են փոխանցում։ Գուցե այս ընթացքում մի փոքր ես անձամբ չեմ հասցրել պատասխանել մեր սիրելի հեռուստադիտողին զբաղվածության պատճառով, բայց դա նշանակություն չունի, սիրելիներս, մենք ձեզ հետ ենք եւ շատ շնորհակալ ենք, որ դուք էլ մեզ հետ եք, այնպես որ իմացեք, որ մենք ձեզ շատ-շատ ենք սիրում։ Այո, վերջ այս փուլի համար խոհանոցում, մենք կարող ենք այս պահին ընդհատվել կարճատև գովազդով, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք մեր եթերը։ Եվս մեկ անգամ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող, հուսով ենք մնացել եք մեզ հետ, որպեսզի տեսնենք այս աղցանի շարունակությունը ինչպիսինն է։ Ներկայացնենք ինչ արեցինք մինչ այս պահը։ Մենք դդմիկը բարակ ձողիկներով կտրատեցինք, համեմեցինք սև կարմիր բղբեղներով եւ պաքսի մատով, բնականաբար աղել ավելացրեցինք եւ տաք բուսայողի մեջ տապակում ենք։ Այստեղ ունենք սամիթ եւ կանաչ սոխ կտրատված եւ լոլիկը ջանք չխնայեց Սոնան եւ կտրատեց լոլիկը։ Հիմա կավելացնեմ այստեղ, այո։ Այո, կարող ես արդեն ավելացնել։ Մի քիչ հյութով է, ոչինչ։ Այո, դե հենց հյութն էլ իր գործը անելու է, հյութը պետք է անպայման լինի, լոլիկի յուրաքանչյուր, այսպես, չգիտեմ, նույնիսկ այն մանր սերմը պետք է ուտել, պետք է վայելել, որովհետև ամբողջությամբ վիտամինային մեծ խումբ է։ Եվ հիմա այս պահին ես կարող եմ արդեն այս մի մասը, որը տապակվել է դդմիկները, տեղափոխեմ մամանի մեջ, ահա, արդեն մի փոքր կարմրել է, շատ լավ տարբերակ է, այսքան տապակելը շատ հարմար է, ես հիմա կտեղափոխեմ մեր աղցան ամանի մեջ, ահա, եւ իհարկե մեկը չափաբաժ, այո, մեկը թռավ թավայից, բայց ոչինչ, երևի թե ես էի մեղավոր։ Այսպես պետք է արդեն նոր չափաբաժինը ավելացնենք, որպեսզի տապակվի։ Այո։ Եվ եթե դուք նկատեցիք, սիրելիներս, այլևս դդմի հետ կապված համեմման խնդիր չկա, որովհետև այն համեմել է թե սև եւ թե կարմիր բղբեղներով, ուստի արդեն դդմիկի համը
ամբողջովին տեղն է։ Մյուս չափաբաժինն էլ ավելացնենք։ Ահա, համբերենք մինչ տապակվի, եւ մի բան նշեմ, սիրելիներս, եթե որոշեք սա որպես տաք նախուտեստ մատուցել ձեր հյուրերին, եթե ասենք հյուր ունեք եւ որոշել եք այս աղցանը պատրաստել, տաքի պարագայում խորուրդ կտամ ամենավերջին պահին, այս բոլոր բաղադրիչները կտրատեք, լցրեք ամանի մեջ, վերջին պահին շատ արագ տապակեք դդմիկը, լցրեք բաղադրիչների վրա ու շատ արագ դրեք սեղանին։ Ես կարծում եմ, դա այդպես ավելի ճիշտ է, քան երկար ժամանակ մնա դդմիկը, հետո տաքացնես, հետո նոր լցնես, ավելի լավ է վերջին պահին։ Այո, դա շատ ավելի թարմ եւ համեղ համ կտա աղցանին։ Իսկ եթե պարզապես որպես աղցան ենք բայելելու, սառը վիճակում բնականաբար համբերենք դդմիկը, սառ չի։ Շատ լավ, ես սա կտանեմ, որպեսզի մեզ չխանգարեք։ Եվ այս պաքսիմատն էլ, երբ այսպես գեղեցիկ տեսք է ստանում, ոսկեգույն է դառնում այն, ահա, շատ-շատ հետաքրքիր է լինելու աղցանի մեջ։ Ասես փոքրիկ հացի փշրանքներ լինի, որը կգեղեցկացնի աղցանը։ Այսպես, սպասենք, մինչ տապակվի։ Մեկ լուսանկար ընթացքից, և ուզում էի ուզում էի նախ հիշեցնել, որ 680 դրամ ընդամենը արժեր այս աղցանը, կարող եք միանալ և հենց հիմա էլ արդեն մեզ հետ պատրաստել, եթե հենց հաղորդման սկզբից չեք եղել մեզ հետ։ Եվ ուզում էի անպայման հարցնել, այս աղցանի դեպքում ինչ կարող ենք ավելացնել, կամ սոխի տարբերակը դու արդեն ասացիր, որ կարող ենք փոխարինել, բայց ուրիշ կարող ենք էլ ինչ-որ փոխպեղ ավելացնել կամ ինչ-որ նման բաներ։ Գիտես, կարող ենք շատ բաներ էլի կարող ենք ավելացնել, բայց արդեն չի լինի այս աղցանը, կլինի մեկ այլ աղցան, այսինքն այն բաղադրիչներով պատրաստվող ուտեստը կամ աղցանը, որը ես առաջարկում եմ, հենց կոնկրետ առաջարկում եմ դա։ Իսկ եթե պետք է հավելումներ լինի, արդեն դա կդառնա մի այլ համի, այլ ուրեմն քիմքին հարիր, այլ աղցան, այլ աղցան, այո։ Այս պարագայում ես ցանկանում եմ, որ այս մի քանի մթերքի կամ կանաչու այս բաղադրիչների համը պահպանվի, որպեսզի մենք զգանք յուրաքանչյուրի համը իր այսպես համադրության։ Ինչու այդ հարցը տվեցի, որովհետև շատ թեթև աղցանը եւ գուցե մարդիկ կուզեն մի փոքր ավելի հագեցնող տարբերակ, որովհետև չգիտեմ, աշխատանքից են եկել կամ աշխատանքի են շտապում առավոտյան, դրա համար մտածեցի գուցե ինչ-որ մսային տարբերակ։ Մսային տարբերակ այս պարագայում դե բնականաբար ոչ ոք տանը իր օրը չի անցկացում միայն աղցանով։ Միայն այն մարդիկ, ովքեր ուզում են, չգիտեմ, դիետա պահել կամ ուզում են առողջ ապրելակերպով ապրեն, ինչ որ հիմա այսպիսի բաներ է պատտվում ամբողջ աշխարհում, առողջ, այո, տրենդային է դարձել։ Ես ինքս այդքան էլ դա չեմ անցալել, չեմ հասկացել, բայց անում են մարդիկ։ Այստեղ մենակ ես կարող եմ ասել, որ օրվա ուտեստին համապատասխան։ Այո, եթե օրվա ուտեստի մեջ կա արդեն ինչ որ մսամթերք, դա կլինի թռչնամիս, թե կլինի հորթի փապկամիս, ապա կողքին շատ հարմար կլինի այս աղցանը։ Իսկ եթե չկա, էլի կարելի է կողքին որևիցե տապակա պատրաստել։ Դա կլինի կարտոֆիլ, ավանդական էլ թարմ կարտոֆիլը լիքներ շուկայում կարելի է վայելել։ Թարմ կարտոֆիլ կլինի կամ որևիցե, չգիտեմ, այլ հետաքրքիր բանջարեղեն, որ համահունչ կլինի այս աղցանին, այդպես։ Այսպես, եւ հիմա կտեղափոխվենք լրատվական բաժին, որովհետեւ արդեն ժամը 11-ն է, պետք է ծանոթանանք լուրերի այս ժամի լրահոսին, հետո կվերադառնանք էլի կշարունակենք առաջին ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ շարունակում ենք ժպիտով, իսկ ժպիտը ապահովում է մեզ մոտ Քեշիշյան ստոմատոլոգիական կլինիկան։ Այն գտնվում է քաղաքի սրտում, Աբովյան 2 կոտորակին հասցեում, երկրորդ հարկում։ Հագեցած է ստոմատոլոգիական ժամանակակից բժշկության համար նախատեսված բոլոր սարքավորումներով եւ նյութերով, որոնց շնորհիվ ապահովում են բարձրակարգ եւ որակյալ ծառայություններ։ Բուժման ընթացքում կիրառում են մեկանգամյա օգտագործման բազմաթիվ պարագաներ, կատարվում է գործիքների մանրակրկիտ մանրեազերծում, որոնք ապահովում են պացիենտների բուժման անվտանգությունը։ Կարող եք այցելել եւ ունենալ
առողջ ատամնաշար, գեղեցիկ ժպիտ, հոլիվուդյան ժպիտ, ինչպես ասում են, որովհետև սա շատ կարևոր է, առողջություն առասարակ մարդկանց համար շատ կարևոր է, եւ ինչպես առավոտյան արդեն նշեցինք, մի թողեք, որպեսզի դանակը հասնի ոսկորին, որպեսզի զբաղվեք ձեր առողջությամբ։ Այցելեք Քեշիշյան ստոմատոլոգիական կենտրոն եւ ձեր առողջությունը վստահեք պրոֆեսիոնալներին։ Եվ իհարկե չենք մոռանում խոսել հարմարավետության ու ճաշակի մասին, այս ամենը մեր տաղավարում ապահովում է Ashley Home Store-ը։ Ամերիկյան որակյալ կահույք, գեղեցիկ, տարբերվող յուրօրինակ աքսեսուարներ, որոնք կարող եք գտնել Ashley Home Store-ի խանութներում։ Այստեղ կա նաև ինտերիեր դիզայների անվճար խորհրդատվություն։ Նա կօգնի ձեզ, որպեսզի ճիշտ ընտրություն կատարեք եւ հետո չփոշմանեք։ Ինչքան էլ ձևափոխեք տունը, ինչ էլ ինտերիերում փոխեք, միևնույն է, կահույքը կլինի ձեր տանը կամ աշխատավայրին համապատասխան։ Ashley Home Store սա տունը։ Ինչպես հասնել Ashley Home Store, առաջարկում ենք միանալ Cool Way-ին, սա Facebook-յան մի ամբողջ մեծ ընտանիք է։ Այստեղ 13,000-ից ավելի մարդ է գրանցված, արդեն հայտնի մարդիկ են, կարող են օգնել ձեզ տեղափոխվել A կետից B կետը։ Միայն անհրաժեշտ է, որպեսզի խմբում մի փոքր շուտ, մի կես ժամ շուտ օրինակ, գրառում անել, թե որտեղից ուր եք ցանկանում գնալ։ Նախաձեռնությունը գործում է ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ մայրաքաղաքից դուրս, այնպես որ կարող եք միանալ, կանաչ ճանապարհ ունենալ, անվտանգ, ապահով եւ ամենակարևորը անվճար։ Այս նախաձեռնությունը անշահախնդիր է, ոչ մի միտում չի հետապնդում, այնպես որ կարող եք միանալ եւ թեթեվացնել երթևեկությունը, ունենալ լավ օր, ծանոթանալ լավ մարդկանց հետ, բարի մարդկանց հետ եւ ինքներդ էլ լինել այդ լավ մարդկանց համար հետաքրքիր ու հաճելի զրուցակից ճանապարհի ընկեր։ Այսքանը այս մասով, որովհետեւ սրա մասին դեռ մենք էլի ենք խոսելու, նույնիսկ հյուրեր ենք ունենալու և նորությունների մասին անպայման ձեզ հայտնելու ենք։ Հիմա կլինի երաժշտություն մեր եթերում, կբարձրացնենք մեր տրամադրությունը, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Եվս մեկ անգամ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, սիրելիներս, հուսով եմ չեք փոխել ալիքը եւ ձեզ հետաքրքիր է, թե այսօրվա աղցանը ինչպիսի ավարտ պետք է ունենա։ Ասեմ, որ այստեղ ունենք տապակված դդմիկ, ունենք լոլիկ, կանաչ սոխսամիդ, բայց նշեմ, որ դդմիկը տապակել ենք պաքսիմատով, սև կարմիր պղպեղով եւ աղով։ Ահա այս շափաբաժինը եւս տապակվեց, ես կլցնեմ այս ամանի մեջ։ Այսպես։ Եվ իհարկե պետք է մի փոքրել, այսպես ասած, հետաքրքիր բաներ ավելացնենք այս աղցանի վրա եւ ապա ամփոփենք։ Սիրելիներս, ինչ ենք ավելացնելու հետո։ Անկախ նրանից, որ դդմիկը հիմա մի փոքր տաք է, դա որևիցե այսպես մեծ խնդիր չէ, կարող է նաև տաք տարբերակը լինել, ինչպես նշեցի, այս աղցանը կարելի է որպես տաք ուտեստ եւս մատուցել։ Ահա, տեսեք, որքան գեղեցիկ գույներ են։ Պաքսիմատի այդ տապակված կարմրած վիճակը որքան գեղեցկություն է հաղորդել այս աղցանին։ Եվ արդեն վիտամինների մասին խոսելը գրեթե ավելորդ է, որովհետև շատ-շատ հարուստ վիտամիններով աղցան է սա։ Ինչ ենք անում, այստեղ ավելացնում ենք սոյայի սոուս, որպեսզի ավելորդ անգամ աղջ ավելացնենք, մեզ օգնության է գալիս սոյայի սոուսը, ահա, և կիտրոնի հյութը, հենց ձեռքով էլ այսպես կքամեմ, սիրելիներս։ Կիտրոնի հյութը կամբողջացնի այս բոլոր մթերքների յուրահատուկ համը։ Եվ իհարկե արտահայտիչ կդարձնի։ Բայց եթե ցանկություն չունեք ավելացնել կիտրոնի հյութ, ապա կարող եք փոխարինել մի փոքր քացախով, կամ քացախն էլ բացառելով կարող եք այստեղ օգտագործել բալզամիկ սոուս։ Ըստ ճաշակի, ըստ հարմարության, ըստ ձեռքի տակ եղած մթերքների։ Ահա, սիրելիներս, վերջ, այսպիսի հեշտ, այսպիսի մատչելի
Եվ այսպեսի օգտակար աղցան առաջարկեցի ձեզ, ինչպես նշեցի, կարող եք այն մատուցել թե տաք վիճակում և թե սառը վիճակում։ Վահելեք, ամբողջ ամառը փորձեք բոլոր մթերքներից օգտվել, որովհետև սրանից կարևոր բան չկա մեր օրգանիզմի համար, բայց չմոռանաք այն նախաճաշի մասին, որի մասին խոսեցինք դեռ առավոտյան, շատ-շատ կարևոր է ձեր նախաճաշը, կազմակերպեք ճիշտ ձևով, հագեցած ուտելիքներով, սննդարար օգտագործեք սննդարար մթերքներ, որպեսզի ձեր օրգանիզմը ուժ ունենա ամբողջ օրը դիմակայելու։ Այնպես որ մնացեք մեզ հետ, մեզ մոտ գովաստ, մենք կհանդիպենք քիչ ուշ։Առաջին ծրագիրն է ATV-ի եթերում, խոհանոցում ենք ամփոփելու եւ այսօրվա առավոտը եւ այսօրվա բաղադրա տոմսը։ Ադրինե, սիրելի։ Այո, ահա, այսպիսի համեղ եւ գեղեցիկ ուտեստ ունենք, աղցան ունենք։ Ես հիմա կփորձեմ շատ գեղեցիկ այսպես ապսեների մեջ մատուցել, տեսնենք ինչպես կստացվի։ Ձևավորման համար կարող եք սիրելիներս կիտրոնի շերտեր ունենալ ձեռքի տակ, ձևավորել կիտրոնի շերտերով, իսկ եթե չկա, ես օրինակ այս պահին ձեռքիս տակ չունեմ կիտրոն, որպեսզի շերտավորեմ եւ ավելացնեմ մեր աղցանի վրա, բայց ունեմ այդեն տրանկյաս մտածել։ Այո, դու ճիշտ ես, ես ունեմ մանր կտրատված դդմի կորիս, ահա, դա էլ շատ-շատ լավ սննդարար մթերք է, որը կարելի է շատ հաճախ ուտելիքների մեջ օգտագործել։ Ահա, այսպես ես կցողեմ իրեն ամբողջ ապսեի տարածքով, էլ այսպես կփորձենք ձևավորել, որպեսզի շատ ճոխ եւ գեղեցիկ տեսք ունենա։ Ահա, խնդրեմ, կարող ես նաեւ նկարել։ Այո, սիրով, որովհետև իսկապես շատ գեղեցիկ է եւ մի տեսակ այսպես արդեն ամառային աղցանի տեսք չունի, ավելի հագեցնող, ավելի այսպես ինձ թվում է բաղադրիչները նույնիսկ շատացան ձևավորելուց հետո։ Ճիշտ ես, կա նման բան, նման զգացողություն կա։ Իմիջալոս մի բան նշեմ, սիրելիներս, եթե ցանկություն ունենաք, կարող եք այստեղ սխտոր ավելացնել, ծեծած սխտոր, որը էլի շատ այսպես պիկանտ համ կտա այս աղցանին, սակայն ըստ ցանկության, քանի որ հասկանալի պատճառներով ասացինք ամառ է, մի գուցե հաճելի չլինի, այնպես որ դուք որոշեք։ Ահա, եւ երկրորդ տարբերակը էլի նույնությամբ անում եմ։ Այո, շատ գեղեցիկ, այսպես եւ ինձ դուր է գալիս սիր օգտակարությունը, այ որ ասացին քիչ առաջ խոսեցինք առողջ ապրելակերպի մասին, որ տրենդային է դարձել եւ բոլորը ձգտում են, չես հասկանում, ինչ է դա, դա ո՞րն է, բայց այս սա հենց առողջ ապրելակերպ է։ Յուրաքանչյուր ուտեստի մեջ եթե ավելացնեք մի փոքր նուշ, մի փոքր ընկույս, դդմի մարացված կորիզներ, քունջուտ, դա ես վստահեցնում եմ ձեզ, ամբողջ օրգանիզմին կապահովի առողջ ապրելակերպ։ Եվ տրենդայինը նաև այսպես գեղեցիկ մատուցել է 21-րդ դարում, որովհետև դա աչք է շոյում եւ ախորժակ է բացում, այնպես որ խնդրեմ, 680 դրամ արժե ժողովուրդ այս աղցանը, տեսքից ընդհանրապես իհարկե չես ասի։ Շնորհակալություն քեզ, Ադրինե ջան, նման տարբերակի համար, շնորհակալություն սիրելի հեռուստադիտողներին, որ այսօր եւս ընտրեցին առավոտը մեզ հետ սկսելու տարբերակը, հուսով եմ կարողացանք կտրել ձեզ առօրյա հոգսերից, պարգևել դրական պայծառ ժպիտով առավոտ, որովհետև իսկապես մեր տրամադրությունը շատ լավն էր եւ մենք փորձեցինք այս երկու ժամվա ընթացքում կիսվել ձեզ հետ մեր տրամադրությամբ։ Այո, դու իրավացի ես, անկախ նրանից, որ մեր պոզիտիվ, դրական եւ չարաճճի տղաները եթերում չէին, բայց մենք փորձեցինք մի փոքր այսպես ձեզ փոխանցել դրական էներգիա, ճիշտ է, իրենց տեղը չեն կարող ոչ մի ձեւ լցնել, ես վստահ եմ դուք նրանց շատ-շատ եք սիրում, բայց փորձեցինք ձեր տրամադրությունը մի երկու ժամով բարձրացնել եւ կտրել իսկապես առօրյա հոգսերից, այնպես որ լավ մնացեք, մշտապես մեզ հետ մնացեք եւ իմացեք, մենք ձեզ շատ ենք սիրում։ Այո, միացեք յուրաքանչյուր աշխատանքային առավոտ ATV 9:50 առաջին ծրագիր և օրը սկսեք մեզ հետ միասին։ Լավ մնացեք։